իրավաբանը, գիտնականը, այս ոլորտում ունի մեծ փորձ, նաև որպես պատգամավոր և պետաիրավական հանձնաժողովի նախագահ, ազգային ժողովի ամբիոնից այս խնդիրները բարձրաձայնել է, նաև ինքն բարձրաձայնել այս խնդիրները. Այս ոլորտում ունի մեծ փորձ և գիտական գործունեությամբ զբաղվելը անձի անձնական կյանքի, հարգանքի, իրավունքի բաղկացուցիչ մասը կազմում ինքնադրսևորման, ինքնարտահայտման և այստեղ միտում տեսնել կամ մարդուն սահմանափակել ինքնադրսևորվել կամ գիտական գործունեությամբ զբաղվել որևէ մեկ իրավունքի ունի Հայաստանի Հանրապետության ազատ երկիր է և Գևորգ Կոստանյանի գիտական գործունեությունը խրախուսվում է, բոլորի գիտական գործունեությունը խրախուսվում, իսկ ինքը նաև այս ոլորտում ունի բավականին մեծ. Մամուլը բազմաթիվ կամ պաշտոնական հարաբերակետ, որ ինքը միգուցե համակարգ հեռանա, համակարգ այսպես ասած ներգրավի, կրկին վերադառնա համակարգ, միգուցե սա հենց այդ դրան էլ բազմաթիվ տեղեկություններ ունի։ Մենք արդեն դուրս ենք եկել այսօրվա օրակարգի առարկայից, խնդրում եմ ավարտենք հարցը։